Մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը Վենուս կահույք սրահներում կգործեն մինչև 70% գների իջեցում։ Բնապահպանության վարչությանը կանանչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակին հսկողականություն էր ներկայացնել տեղեկատվություն Սարյանի արձանի հարակից այգու տարածքում իրականացող բարեկարգման կանանչապատման աշխատանքների մասին։ Նույն եղանակային խնդիրն է, պարոն քաղաքապետ։ Okay. Բնապահպանության վարչությանը թափարող կենդանիների վնասազերծման կենտրոն կանանչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակներին հսկողական 53, թափարող կենդանիների վնասազերծման կենտրոն կանանչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակներին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված տարածքներում կոմունալ ծառայությունների սպասարկման համար ապահովել համապատասխան փաստաթղթային ձևակերպումները և զեկուցել։ Ինչպես ինձ զեկուցել են, պարոն քաղաքապետ, փաստաթղթային ձևակերպումները իրականացված են, արդեն ամսի 1-ից բոլոր հաշիվները կգան համապատասխան կազմակերպությունների անուններով։ Պարոն Հակոբյան, ինչ փուլում է, հեծի հետ վերջացրեցիք, գազնել եք վերջացրել։ Այո, միայն վիոլաջրի հետ կապված սպասում ենք։ Հասկանալ է։ Մեր կողմից ամեն ինչ կատարված է։ Սպասել են, հենց ասեցիք են, որ լոտո են խաղում, վերջում ասում են, սպասում ենք։ Մեր կողմից ամեն ինչ կատարված է, պարոն քաղաքապետ։ Լավ, շատ բարի, ես հսկողականը կատարված դնենք, ուսում խնդիր չի լինի։